Քրիստոնյա ժողովուրդը հերոս է ընտրել Մահմեդ ականին, այլ իր հերթին կաթոլիկ կազմակերպությանն են նվիրաբերում իր մրցանակը Միանմայի փախստականներին բուժօգնություն տրամադրելու համար։ Սա մարդասիրության վառապացույցն է, այնինչ ընկած է Ավրորայի մրցանակաբաշխության հիմքում։ Մրցանակի այս տարվա դափնեկիրը Չոլա Աունը հանդիպել է հայ ուսանողներին, պատմել իր ժողովրդի ճակատագրի և իր գործունեության մասին։ Միանմայի ռոհանջիների իրավունքների համար պայքարող իրավապաշտպանը բազմիցս ձերբակալվել է 10 տարուց ավելի անցկացրել բանտում։ Ավրորայի հերոսը պատմել է, թե ինչպես են մտել իրենց սկյուղը, այրել տները, ոչնչացրել իր գրադարանը, իրեն մեղադրել Ալ-Ղաիդայի հետ կապի համար և ձերբակալը։ Ավրորայի մրցանակը ծառայեցնելու է իր ժողովրդի կրթելու համար, որովհետև համոզված է, որ առանց կրթության ուղղակի ոչնչանալու են։ Otherwise, who will do this? Եթե ես չէ, ապա ով, այնինչ անում եմ անելու եմ մինչև կյանքիս վերջ, ոչ ոք այդքան քաջություն գիտելիք չունի, ու իմ ժողովրդի իրավունքների համար պայքարելու բեռը ես իմ ուսերին եմ վերցրել, և երբեք չեմ մտածել, որ կարող էր այդպես չլինել։ Ես մենակ շատ բան չեմ կարող անել, կարող եմ փոքր բան անել, և անում եմ դա։ Եթե բոլորը փախչեն, ով է հոգ տանելու այդ մարդկանց մասին։